ցեղասպանությունը շարունակվում է, որովհետև հանդուրժել, հաշվեհարդար չտեսնել կամ ցեղասպանություն տերմինը, եզրույթը, որը բացարձակ այլ բան է նշանակում, եղեռն, աղջիրայլ, այսօր պետական մակարդակով փորձում են այդ եզրույթից հրաժարվել, այսինքն պատերազմական իրավիճակ է եղել, այսինքն ժխտել մի բան, որ մեր ժողովրդի դեմ է, եւ դա ծրագիր է, որը շարունակվում է ցայսօր, եւ դրա մեջ մեծ գործուն նշանակություն ունեն ինչպես իշխանությունները, այնպես էլ իրեն հանդուրժող մարդիկ, էլ չասեմ Էրդողան Փաշինյան զույգը իրանց սիրավեպի արդյունքում խաղաղ ճանապարհով են ամեն ինչ անելու։ Այս նկարով գալու նպատակը կասեք ո՞րն է։ Հենց դա է, որ շարունակվում է ցեղասպանությունը Նիկոլ Փաշինյանի ձեռամբ, Էրդողանի թիկունք դառնալով, նրանք համատեղ են գործում։ Այ նման պնդումանու Թուրքական թուրքացման պրոցես է գնում, այսինքն պետականության կորուստը, ընդհանրապես ցեղասպանության հիմնական պատճառը եղել է հայկական հարցը, այսինքն հայոց պետականության ստեղծումը։ Այսօր մենք պետականություն ունենք, բայց համակարգը օխլոկրատիա է հիշեցնում, այսինքն կործանման է տանում, ներսից քայքայում է պետությունը եւ ծրագրի համաձայն պիտի թուրքական վիլայետ եւ ռուսական գուբերնիա դարձնեն։ Հուսամ, որ կկանխենք, այս նկարի նպատակը դա է։